Ասեմ, որ շատ, շատ, շատ հետաքրքիր է, որ ունեցանք շատ մեծ ռուսների fan base միանգամից այս 2 տարվա մեջ։ Նախ դե Երևանում էլ են իրանք պարզա շատ ու իրանք շատ սիրում են երեկոյան ինչ-որ դուրս գալ, իրանց կուլտուրայի մեջ կա գնալ լսել, դաժե եթե չգիտեն ով է արտիստը, չեն հետևում, բայց գալիս են, իմանում են, հետևում են կամ չեն հետևում, բայց տենում են։ Դրա համար մեր տենց այդ աուդիենցիայի մեջ շատ-շատ ռուսներ ավելացան, որոնք հետո սկսեցին կապնվել Ռուսաստան, Մոսկվա հասել էր տղաներին բերեք ֆեստիվալների, հասկանում եք, ինձ զանգում ասում են, հո մենք ձեզ լսել ենք Երևանում, հիմա եկել ենք ստեղ, ունենք ֆեստիվալ, կուզեք գաք, եւ այդ տենց լիքը գնացինք Կալինինգրադ, էս Չելյաբինսկ, Եկատերինբուրգ, մի երեք անգամ Վլադիվոստոկ, երեք անգամ դե մեծ ֆանատներ ունենք, շատ-շատ տարօրինակ է Վլադիվոստոկում, բայց այո, մեկը եկել էր, այո, հա, մեկը եկել էր, ասեց, ես եկել եմ հատուկ ձեզ Երևան, եկել եմ անպայման ձեր համերգը պետք է լսել, եկել եմ ձեր, դե բան, Կալինինգրադ։ Հա, շուտ եկել էր, հա։ Եկել լսել էր, դե կարվեց։